Աստվածաշունչ Մատյան, Սաղմոսներ, Սաղմոս 41. Երանի նրան, որ հոգս է անում աղքատի համար, նեղության օրումը Տերը կփրկե նրան, Տերը կպահե նրան և կապրեցնե նրան, նա երանելի կլինի երկրի վրա, իր թշնամիների ցանկությանը դու չես մատնի նրան, Տերը կմխիթարե նրան տկարության անկողնում, դու նրա բոլոր անկողինը կփոխես իր հիվանդության ժամանակում։ Ես ասեցի, Տեր, ողորմիր ինձ և բժշկիր իմ անձը, որովհետև քո առաջին մեղանչեցի։ Իմ թշնամիները չար են խոսում ինձ վրա, ասելով, նա երբ կմեռնի և անունը կկորչի։ Եվ եթե մեկը ինձ տեսնելու է գալիս, ունայնություն է խոսում, նրա սիրտն անօրենություն է հավաքում իրանում, և դուրս է գնում ու ասում ուրիշին։ Ինձ ատողները միասին փսփսում են ինձ վրա, և չարություն են հնարում ինձ դեմ։ Անօրենության բան հասավ նրա վրա, և որ վայր ընկնի, այլևս վեր չի կենա։ Իմ հատուկ բարեկամ մարդն էլ, որ նրան հուսացա, որ իմ հացս ուտում էր, ոտը բարձրացրեց ինձ վրա, բայց դու, Տեր, ողորմիր ինձ և կանգնեցրու ինձ, և ես կհատուցանեմ նրանց, սրանով ճանաչում եմ, որ դու ինձ հաճություն ունես, որ թշնամիշ չպարծենա ինձ վրա, բայց դու ինձ կպահպանես իմ անարատության մեջ, և ինձ քո երեսի առաջին կկանգնեցնես հավիտյան։ Օրհնյալ լինի Տերը, Իսրայելի Աստվածը, հավիտենից միջև հավիտյանս, ամեն և ամեն։